Բարի երեկո, օրերատվական ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են։ Սահմանադրական բարեփոխումների մասին առաջին ձեռքից ազգային ժողովի նախագահն է 3 հյուրընկալվել Երիտֆորում 2016-ում։ Արցախում են Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի անդամները, երկօրյա ծրագրում մոտ 1 տասնյակ միջոցառումներ եւ հանդիպումներ են։ Միշտ պատրաստ հայրենիքի պաշտպանությանը, ապրիլյան պատերազմը որոշակի խմբագրել է հայորդիներ սկաուտական ճամբարի ավանդական ծրագիրը։ Ասկերան, Շուշի, Բերձոր, Մարտունի, իսկ վերջում Ստեփանակերտ։ Այսպիսին է Հոյդա երիտասարդական կառույցների նախաձեռնությամբ այս տարի Արցախում կազմակերպված ճամբարների աշխարհագրությունը։ Օգոստոսի 11-ի լույս 12-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրդադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 40 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի երաձիկային զինատեսակներից հայրիկապահների ուղությամբ արձակվել է ավելի քան 370 գրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր հանդիպում է ունեցել Հանրապետությունում գործող կուսակցությունների ներկայացուցիչների հետ և քննարկել սահմանադրական բարեփոխումների հայեցակարգին վերաբերող հարցեր։ Ինչպես տեղեկացնում են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, երկրի ղեկավարը կարևորել է քաղաքական կուսակցությունների դերը սահմանադրական բարեփոխումների գործում, ողջունել այդ գործընթացին նրանց մասնակցելու պատրաստակամությունը, ընդգծելով, որ կառուցողական քննարկումները միայն կբարձրացնեն տարվող աշխատանքների արդյունավետությունը։ Հանդիպմանը ներկա էին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, պաշտոնատար այլ անձինք։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի նախագահը թեմայի շուրջ քննարկումներ է ունեցել երիտասարդների հետ։ 3 Երիտֆորումի վերջին օրը մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարի ուղեկցությամբ մասնակիցների հետ հանդիպեց ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, ինչպես և ակնկալվում էր երիտասարդների հետ հանդիպման ընթացքում ամենաքննարկված թեման Արցախում սահմանադրական բարեփոխումների գործընթացին էր վերաբերում։ Խորհրդարանի նախագահի համար նախընտրելի հանդիպումներից է երիտասարդության հետ շփումը, քննարկումները, հարցու-պատասխանը, հնարավորություն է ոչ միայն ներկայացնել սպասվող մարտահրավերները, այլև անդրադառնալ ձեռքբերումներին, չանտեսելով նաև բացթողումները։ Երիտֆորումի մասնակիցների հետ ազգային ժողովի նախագահի զրույցը հիմնականում վերաբերում էր սպասվող սահմանադրական բարեփոխումներին։ Ինչպիսի անհրաժեշտություն ենք մենք տեսնում սահմանադրական բարեփոխումների համար։ Մենք իհարկե լավ ենք և բարձր ենք գնահատում մեր 2006 թվականի դեկտեմբերի 10-ի սահմանադրական հանրաքվեով ընդունված այդ առաջին մեր հիմնական օրենքը, բայց 10 տարին բավարար ժամանակահատված է, որպեսզի մենք մեզ համար որոշենք, ինչ թերություններ ունենք մենք մեր կյանքում, ինչպիսի խնդիրներ կա մեր քաղաքական իրավական համակարգերի մեջ։ Եթե 10 տարվա ընթացքում գործող սահմանադրությունն ապացուցել է իր կենսունակությունը, ապա դա հիմք է, որպեսզի մայր օրենքում ոչինչ չփոխենք, նշում է Աշոտ Ղուլյանը։ Սակայն վերջին մի քանի տարում տեղի ունեցած աշխարհաքաղաքական գլոբալ տարածաշրջանային ու բազմաթիվ այլ փոփոխություններ հուշում են, որ նոր մարտահրավերների առաջ են կանգնելու։ Հետևաբար, համահունչ քայլերի անհրաժեշտություն է առաջանում նաև մեր երկրում, իսկ մտահոգող հարցերի շրջանակը մեծ է։ Արդյոք մեր տեղական ինքնակառավարման համակարգը իդեալական է և մենք որևէ խնդիր չունենք։ Արդյոք մեր սահմանադրության հետ կատարվող աշխատանքը, որը սովորաբար արվում է հանրաքվեների միջոցով, արդյոք այդ մեխանիզմը վերջնական է։ Ահա հարցերի մի շարք, որը պարզապես ես առաջադրում եմ, որպեսզի հասկանանք, որ եթե նույնիսկ այսօրվա մեր վիճակը կարելի է գնահատել բավարար, ապա եթե մենք գնահատում ենք դա առաջկա 3-5 տարվա կտրվածքով, մենք ինքներս պետք է հասկանանք և համաձայնենք, որ մենք աշխատելու տեղ ունենք, որ մենք մեր սահմանադրության մեջ կատարելագործման տեղ ունենք և պետք է աշխատենք այդ ուղղությամբ։ Պատասխանատու որոշում պետք է կայացնենք, ասում է ազգային ժողովի նախագահը։ Մեզ անհրաժեշտ է հստակեցնել, թե ինչպիսի իրավական ռեժիմի մեջ ենք ապրելու, որն է լինելու մեր կառավարման հիմնական մոդելը և ընդհանրապես մտահոգող հարցերի մի մեջ շարք կա, որին պետք է պատասխանի նոր սահմանադրությունը։ Մեր առաջարկած հայեցակարգը ունի հետևյալ կառուցվածք, այն ունի նախաբան, բացատրելու համար, թե ինչ ենք մենք դա անում, և ունի 5 բաժին։ Այդ բաժինները հետևյալն են՝ մարդու և քաղաքացի հիմնական իրավունքների և ազատությունները, կառավարման համակարգը, որը իհարկե շատ կարևոր է, հրապարակային ուշադրությունը դրա վրա է, երրորդը դատական իշխանությունը,
4-րդը տեղական ինքնակառավարումը, 5-րդը հանրակրկին։ Սրանք թիրախներն են։ Մենք կոնկրետ դրանք ենք ընտրել որպես փոփոխությունների հիմնական դաշտ, մյուս բաժինները սրանց ածանցյալներ են կամ լրացումներ են։ Սպասվող համանդրական բարեփոխումների առումով Աշոտ Ղուլյանին ուղղած հարցերը շատ էին, որի գերակշիռ մասը վերաբերում էր ընտրությունների նոր մոդելին։ Ամեն դեպքում Արցախի երիտասարդությունը կողմ է բարեփոխումներին։ Համոզված ենք, որ այս տեմպերով որ գնա, համանդրական փոփոխություններն անպայման կլինեն բարեփոխումների տեսքով։ Բոլորն էլ անհանգստացած են եւ մտածում են Արցախի ժողովրդի համար, երևի պետք է անպայման ժողովուրդը վստահի եւ հավատացած լինի, որ այն ինչ անվում է համանդրական բարեփոխումների համար, լինելու է իշան ժողովրդի եւ կողմ եմ համանդրական փոփոխություններին եւ դեմ եմ, բայց քանի որ այս 2016 թվականի այս դեպքերը այսքան շատ էին եւ այսքան խորն էին, հուսամ որ այս համանդրական փոփոխությունները իրոք ինչ որ առաջընթաց կտան։ Հանդիպման վերջում ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը վստահեցրեց, այն ազդանշանները, որը ստացավ երիտասարդներից, ուշադրության կենտրոնում կպահվի եւ միասնական աշխատանքի միջոցով ավելի հղկված լուծումներ կգտնվեն երկրում առկա հիմնախնդիրների համար։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր։ Այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նախդալյանի գլխավորած Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի պատվիրակությունը Ստեփանակերտում հանդիպում է ունեցել Ազատ Հայրենիք եւ Արցախի ժողովրդավարական կուսակցությունների կանանց խորհուրդների ներկայացուցիչների հետ։ Ինչպես տեղեկացրել են ազգային ժողովի մամլոցարայությունից, հանդիպմանը քննարկվել են կուսակցության կառույցների միջև համագործակցության շրջանակների ընդլայնման եւ կանանց խորհուրդների կողմից համատեղ ծրագրերի իրականացման հետ կապված հարցեր։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ, Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի նախագահ Հերմինե Նախդալյանի աջակցությամբ եւ ԼՂ առողջապահության նախարարության նախաձեռնությամբ օգոստոսի 11-ից 12-ը Արևիկ մանկական հիվանդանոցում անցկացվել է բաց դռների օր։ Երևանի Արաբգիր բժշկական կենտրոնի մի խումբ մասնագետների կողմից կատարվել են բուժզննում եւ խորհրդատվություններ։ Արդեն 2 օր է, ինչ Արևիկ մանկական բուժմիավորումում հիվանդների ընդունելություն է կազմակերպվում միանգամից 3 աշխատասենյակում։ Բուժզնում եւ խորհրդատվություն են անցկացնում Արաբգիր բժշկական կենտրոնի նեղ մասնագիտությունների գծով լավագույն բժիշկները՝ նեֆրոլոգ, գաստրոէնտերոլոգ եւ ալերգոլոգ։ Նեֆրոլոգ Նինա Արիկյանցը կարևորում է նման այցելությունները։ Նպատակն է նախ օգնել տեղի մասնագետներին, իսկ առողջ սերունդ ունենալու համար փորձում են այս օրերի ընթացքում որքան հնարավոր է շատ խորհրդատվություն անցկացնել։ Հասցրել է 50 հիվանդ ընդունել։ Այդ երեխաների մեծ մասը կարող են իրանց հետագա հետազոտությունները եւ բուժումները կազմակերպել այստեղ տեղում հատուկ խնդիրներ ունեցող երեխաները, իհարկե ցանկալիա որ ուղղորդվեն Երևան, որ կարողանանք մեր գործը ճիշտ կազմակերպել։ Ալերգոլոգ Աստղիկ Բաղդասարյան ասում է, հաճույքով է գալիս Արցախ եւ ուրախ է, որ կարողանում է օգտակար լինել թե տեղի բժիշկներին եւ թե հիվանդներին, որոնցից շատերին ծանոթ է իր նախորդ այցելություններից։ 4 տասնյակից ավելի հիվանդ է ընդունել, նշում է հիվանդության առավել տարածված տեսակները։ Բրոնխիալ ասթմա, ալերգիկ ռինիտներ, եղնջացաներ, ատոպիկ դերմատիտներ հիմնականում նման խնդիրներ են, կան նաեւ շատ հազվադեպ հանդիպող խնդիրների կասկած, օրինակ վատ աճող եւ շնչառական խնդիրներով մի երեխակար, որի մոտ մուկովիսցիդոզի կասկած կար, հազվադեպ հանդիպող մաշկային հիվանդությունների կասկած մաստոցիտոզ, կան նաև այդպիսի բարդ հիվանդներ։ Խորհրդատվությունից հետո հիվանդների մեծ մասը բուժվում է տեղում, եւ դա ինչ խոսք թեթեվացնում է հիվանդների վիճակը։ Կան շատ պատրաստված բժիշկներ, ովքեր այնուհետև շարունակում են հսկողությունը շատ ադեկվատ ձևով։ Որոշ դեպքերում կարիք է լինում ուղեկրել Երևան, քանի որ կան այնպիսի հետազոտություններ, որոնք Երևանում եւս 1 կամ 2 կենտրոններում են ընդամենը իրականացվում, եւ երևի թե իմաստ էլ չունի դրանք ներդնել այստեղ, կամ գուցե իմաստ կունենա ժամանակի ընթացքում, երբ բնակչության թիվը աճի, հուսով եմ դա շուտ կլինի։ Այդ դեպքերում Երևան ենք ուղեկրում եւ հետազոտությունը անելուց հետո նորից հսկողությունը Արցախում շարունակում են։ Բուժմիավորման գործադիր տնօրեն Մեսրոպ Մարկարյանը կարևորում է նման այցելությունները, որի ընթացքում մասնագիտական օգնություն են ստանում նախ եւ առաջ տեղի բժիշկները, հեշտացնելով իրենց աշխատանքը։
բավականի մեծ կազմակերպչական աշխատանքներ են կատարվել, տեղեկացվել են բոլոր հիվանդներին, դիսպանսերի զգողության տակ գտնող հիվանդներին, բժիշկների հետ աշխատում են մեր մասնագետները եւս։ Կարևոր ֆակտներից մեկն այն է, որ հետագա հսկողություն այդ հիվանդների կապը լինելու է եւ երեք նախարարի մասնակցությամբ մեր մոտ տեղ ունեցավ խորհրդակցություններ եւ քննարկվել են կոնկրետ առաջարկություններ։ Այ Նինա Աշոտովնայի կողմից առաջարկություններ եղել են, թե ինչպես պետք է կազմակերպել, որպեսզի մեր եւ Արաբկիր բժշկական կենտրոնի կամ մյուս Երևանյան մանկական կլինիկաների միջև համագործակցությունը ավելի սերտ լինի եւ դա բերի մեր երեխաների բուժման որակի բարձրացմանը։ Կոհարուստամյան, Հայկ Բաբայան, օր։ Նույն ծրագրի շրջանակներում այսօր Ստեփանակերտի Հանրապետական բժշկական կենտրոնում դասընթաց է կազմակերպել Հասմիկ Քոչարյանը։ Արևունի բժշկական քոլեջի դասախոսի ունկնդիրներն այս անգամ հանրապետության տարբեր բուժհիմնարկների բուժքույրերն են եղել։ Հատկապես ապրիլյան պատերազմից հետո մասնակիցների կողմից կարևորվում է առաջին բուժօգնության խնդիրը։ Դրանից ելնելով, միջին բուժազնակազմի համար այսօր կազմակերպվել էր լեկցիոն դասընթաց և գործնական պարապմունք սիրտ-թոքային վերակենդանացման ու ռազմադաշտային իրավիճակներում նախաբժշկական օգնության ցուցաբերման թեմայով։ Ռազմադաշտային իրավիճակներում հիմնական խոշոր վնասվածքների դեպքում առաջին օգնություն, առաջին նախաբժշկական օգնություն ծավալելու, իրականացնելու և հիվանդներին տեղափոխելու հմտությունների ավելի մտերիմ ծանոթանալու և կիրառելու հարցերին։ Մուլաժները Երևանից բերված են, գործիքների վրա հմտությունների տիրապետման հնարավորությունները օգտագործելով աշխատում ենք բոլորը կարողանան կատարել այդ գործողությունները անհրաժեշտ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի ներկայացուցիչների այցը կարևորվել է եւս մեկ գեղեցիկ նախաձեռնությամբ։ ԼՂՀ առողջապահության նախարարի ուղեկցությամբ նրանք այցելել են Ստեփանակերտի մոր եւ մանկան առողջության պահպանման կենտրոն։ Բնականաբար ոչ դատարկաձեռն։ Հիվանդանոցին նվիրեցին դեղորայք, իսկ հիվանդանոցում գտնվող 31 ծննդկաններին նվերներ ու ջերմ բարեմաղթանքներ։ Կոհարուստամյան, Հայկ Բաբայան, օր։ Շուշիի կերպարվեստի պետական թանգարանի ֆոնդը շարունակում է հարստանալ նաև օտարազգի արվեստագետների աշխատանքներով։ Հերթականը թանգարանին այսօր փոխանցել է արտաքին գործերի նախարարը։ Կարեն Միրզոյանը հունիսին աշխատանքային այցով Դանիայում էր, որի ընթացքում այցելել է Բորնհոլմ կղզու արվեստի թանգարան և փոխանցել արցախցի երիտասարդ քանդակագործ Հայկ Հակոբյանի ստեղծագործություններից մեկը։ Ի պատասխան թանգարանի տնօրինությունը Շուշիի կերպարվեստի պետական թանգարանին է նվիրել կանադացի քանդակագործ Լենի Գոլդենբերգի «Խաղաղության գիրք» աշխատանքը։ Սա ոչ միայն արվեստի գործ է, այլ նաև իր մեջ պարունակում է մի ուղերձ, ու խաղաղության ուղերձ, որտեղ պատրաստված է բավականին հետարքիր ձևով, և վրայի գրությունները խորհրդանշում են խաղաղություն և ապահովություն, ազատություն բոլոր մարդկանց համար։ Բավականին հետարքիր ծրագրեր կան, հնարավորություններ կան նաև զարգացնել համագործակցությունը մեր Շուշիի թանգարանների և Դանիայի թանգարանների միջև։ Դրա մասին որոշակի խոսակցություն եղել է, տեսնենք ժամանակի ընթացքում կփորձենք հանդես գալ նոր գաղափարներով և առաջարկներով։ Հայորդի ներս գաղտական ճամբար այս տարի երկու հոսքով է կազմակերպվել, համապատասխանաբար 150 և 160 ճամբարական են հաճախել։ 10 շրջանակներում անցկացվել են ռազմահարինասիրական և ճանաչողական դասընթացներ, պարապմունքներ։ 3 փակման արարողության ներկային երկրի վարչապետ Արայիկ Հարությունյանը, պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը։ 7-րդ տարին է արդեն հայորդի ներս սկաուտական ճամբարը գործում է և տարեստարի ավելի հետաքրքրական դառնում պատանիների և երիտասարդների շրջանակներում։ Հիմնական շեշտը հայրենասիրությունն է։ Ճամբարում ուսուցանվել են ռազմագիտություն, քարտեզագիտություն, հետախուզական հնարքներ և առաջին բուժօգնության ցուցաբերում։ Ճամբարականների ֆիզպատրաստվածությանը հետևել են պաշտպանության բանակի զինծառայողները, երիտասարդների հայրենասիրությունն էլ ապրիլյան պատերազմից հետո ավելի ցայտուն է արտահայտված։ Ասեմ, որ տարբերությունը անցած տարիներին, գիտեք որն է այն կայծը, հայրենասիրական կայծը այսօրվա երիտասարդների մեջ, երևի ապրիլյան պատերազմից հետո պատրաստակամությունը տեր կանգնելու իրենց հողին, իրենց հայրենիքին պաշտպան կանգնելու ավելի մեծ։ Նախորդ տարիներին ճամբարը մի քանի հոսքով է կազմակերպվել, այս տարի 2 հոսքով են բավարարվել։ Ցանկացողները թեկուզի և շատ են, բայց մնում է սպասել հաջորդ տարվան։ Փակման արարողությանը յուրահատուկ են պատրաստվել։
Ճամբարականների ամենմիջոկատ ապրիլյան պատերազմի նահատակներից մեկի անունն էր կրում։ Հայորդիները ծանոթացել են նահատակների կենսագրությանը։ Ճամբարի անցկացման աջակցելու համար կազմակերպիչների կոմից շնորհակալագրեր են հանձնվել երկրի վարչապետ Արայիկ Հարությունյանի և պաշտպանության բանակի հրամանատար Լևոն Մնացականյանին։ Նախ ասեմ, որ այս բանակումը, որի կարգախոսն է այսօրվա սերունդը վաղված զինվորն է, ուրեմն նվիրված էր ապրիլյան մեր պատերազմում զոհված ազատամարտիկներին և յուրաքանչյուր ջոկատ կրում էր որևէ մի զինվորի զոհված զինվորի հերոսի անունը։ Ընթացքում մենք ուրեմն մասնակիցներին ներկայացրել ենք հայրենագիտության դասեր։ Ճամբարականները տխրությամբ են հրաժեշտ տալիս իրար, ասում են միջև հաջորդ տարի դժվար կլինի սպասել։ 10 օրվա ընթացքում բազմաթիվ ընկերներ են ձեռք բերել, իսկ տպավորությունների մասին խոսք չկա, անկրկնելի են։ Ոմանք առաջին տարին են հաճախում, ոմանք էլ արդեն խմբակավարի պատասխանատվություն են կրում։ Արդեն 3-րդ տարին ենք հաճախում եմ սկաուտական ճամբար։ Առաջին տարի մասնակցել եմ որպես սովորական ճամբարական, իսկ հիմա արդեն խմբակավար եմ եւ ինձ վրա պատասխանատվություն եմ կրում։ Իմ խմբում կան 14-ից 16 եւ 16-ից 18 տարեկան երեխաներ, նրանց համար պատասխանատվություն եմ կրում եւ ուզում եմ նրանց առօրյան ինչքան հնարավոր է հետաքրքիր կազմակերպել։ Ճամբարը ինձ գրավում է նրանով, որ այստեղ եւ մեծ շրջապատ եմ ձեռք բերում եւ աշխարհայից կսեմ online-ում։ Պահակադիրն եմ, գիշերները չեմ քնում, բայց շատ հաճելի է, որովհետեւ համ մտնողն է շատ դրամադրող, համ երեխաները հաճելի շփում է։ Ճամբարի մասնակցած ծառայողների համար նմամիջոցառումը արձակուրդի էր նման, նոր ուժ ու երանդ են կուտակել ծառայության համար։ Լուդվիկ Հովսեփյանը ցուցադրական վարժություններին է մասնակցել, պատրաստվելու համար 1 օրը բավական էր։ 10 օրը ինչ այստեղ ենք, անցկացրել ենք երեխաների հետ ֆիզիկական պատրաստվածության դասեր, ինչպես նաև մարտավարամասնակցական դասեր, ամեն ինչ շատ լավ է ստացվել, երեխաները շատ խելացի են, նրանց հետ շատ հաճելի օրեր ենք անցկացրել, 10 օր ինձ տվել է շատ հաճելի հիշողություններ, որով նոր մտքերով ես կվերադառնամ իմ ծննդարարության վայրը։ Ասմունքն ու երկը, շարային քայլն ու վարժությունները հետաքրքրական դարձրեցին փակման արարողությունը։ Բոլոր միջոցառումների առանցքում հայրենիքի եւ զինվորի մեծարումներ։ Հարություն Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ստեփանակերտի 5-րդ դպրոցում ամառային արձակուրդային օրերի համար անսովոր Երուսաղեմը այստեղ է տեղակայվել հույդա երիտասարդական կառույցների ջանքերով գործող հերթական ճամբարը։ Սփյուռքի և Արցախի կառույցների համագործակցությամբ կազմակերպվող ճամբարներն արդեն իրենց հարկի տակ են առել Ասկերանի, Բերձորի և Շուշիի դպրոցականներին։ Ստեփանակերտի ճամբարը, որի բացման պաշտոնական առողությունն այսօր էր, ամենաբազմամարտն է։ Հույդ Արցախի երիտասարդական միության ատենապետ Արամայի Սաղաբեկյանի խոսքով ստիպված էին ընդառաջել ծնողներին և սահմանված տարիքից փոքր երեխաներ ել ընդունել։ Շատ դժվար է եղել ծնողներին բացատրել, որ երեխաներին 10-ից 16 տարեկան պետք է ընդգրկենք, և ինչպես միշտ մենք ստիպված ենք եղել տեղի տալ մեր իսկ նախապայմաններին և ընդունել ավելի փոքր երեխաների, որովհետև տեսնում ենք, որ առաջին 2-րդ օրը, 3-րդ օրը տեսնում ենք, որ երեխաները ամեն օր ինչ-որ մեծ հետաքրությամբ են գալիս և փորձում են նաև իրենց ընկերներին բերել։ Երեխաների մի մասն առաջին տարին չէ, որ դաշնակցական երիտասարդների կազմակերպած ճամբարն է հաճախում։ Փարիզից եկած Բեկորը նրանցից շատերին ճանաչում է, քանի որ սա իր 3-րդ ճամբարն է Արցախում։ Մեծամասնությունը նույն երեխեքներ են, ուրեմն մենք իրենց հետ աշխատում ենք ամեն տարի ու փորձենք իրենց հետ աշխատել ու ուրախացնելիանց։ Ինչով են այս ճամբարները գրավում երեխաներին։ Սա կարգացուցակն է, որով օրինակ այս խումբը առաջնորդվելու է օրվա առաջին կեսին։ Պարանով պետք է այնտեղ վարժություններ կատարենք, հետո գնալու ենք հարցարան, այնտեղ մեզ մի քանի հարց են տալու, գնալու ենք, չգիտեմ, մեր անցած դասերի մասին էլի, հետո գնալու ենք ակումբ, այնտեղ պարելու ենք, գնալու ենք հետո սպորտզալում, էլի ֆուտբոլ խաղանք, բասկետբոլ ենք 11-ից 10 խաղալու, հետո մրցույթա լինելու, հետո գնալու ենք ընտրնիկումը ժիմանենք։ Երեխաները շատ պատճառներ են նշում և ամենակարևորը գուցե ասում են, որ այն 10 օրը, որ պիտի միասին և սփյուռքահայ երիտասարդների հետ անցկացնեն, շատ քիչ է։ Բասկետբոլ ենք խաղում, ֆուտբոլ, մարզվում ենք, շատ լավ անցկենում, ուրախ ենք անցկացնում, ամեն օր նկարում ենք, սարքում ենք, դասախոսություն ենք անում, ձեռքի աշխատանք, ֆրանսերեն ենք սովորում, պատմություն, դասնակցությունը երբ է ստեղծվել, բանկ օթոմանի մասին, երգեր ենք սովորում,
լավա վեր տարբեր տեղեր են կյամ, համ էլ ծանոթանում, գիտում, ինչ անում, շտեղ անում, ինչ որ մի պենավուր են կարոնում կյմեկ եմ, ինչ որ մի պենա պետքինում ու կյմեկ ինքան, բայց մեր նույն շկոլան ենք ինում, դի երկան էի տակրքիր չինում, ծանոթանալ մարջինում էր նետ է ծանոթանաս, բայց մենք տարբեր մարդկանց նետ ծանոթանում ենք, չվամ ստասնութում, շատ կիչա մեկ-մեկ դժվար է լինում, որտեվ իրանք բարբարով են խոսում ենք հայերենով, բայց էլի հասկանում են էլի մեզ ու մի քիչ չարեն, բայց չարերեխը ավելի հետաքրքիր է, ավելի լավ անցնում, ավելի լավ չա լինեն, քան թե շատ խելոք ու չէ հասկանում են մեզ ու երբ որ պետք է միշտ էլ շատ խելոք երեխաներ են ու շատ հասկացող ու ուզում են էլի ձգտում են մի բանի։ Հոյդա երիտասարդական կառույցների կազմակերպած ճամբարների համար միջոցները հավաքագրվում են ողջ տարվա ընթացքում հայկական համայնքներում։ Կազմակերպման գործը ստանձնում են երիտասարդները։ Ստեփանակերտի ճամբարի կազմակերպիչները նոր սերունդ կազմակերպության անդամներն են։ Դրական հատկանշական քայլ կա, որ ամեն տարի իրենք ճամբարի կազմակերպիչներին փոխում են, որպեսզի ավելի նոր մարդիկ գան եւ ծանոթանան Արցախին։ Մեզ համար կարևոր է երեխեքներուն սպասցնել ու ուրախացնել մանավանդ այս վիճակին, այս վերջին վիճակին Արցախյո մեջ։ Մեզ կարևոր է իրենց տասարակչել ու ուրախացնել։ Այդ բոլորը երեխի համար ենք անում, Արցախի երեխի համար։ Մենք Ֆրանսիայում ենք շատ ճամբարներ անում, բայց էսի ուրիշ է էլի, որ Արցախի երեխի համար է, մեր համար ուրիշ համ ունի։ Ստեփանակերտի ճամբարն այս տարվա ճամբարների շարքում վերջինն է։ Միջին հաշվարկով այստեղ Շուշիում, Բերձերում, Ասկերանում եւ Մարտունում հետաքրքիր ժամանցի եւ նոր գիտելիք ու նոր ընկերներ ձեռք բերելու հնարավորությունը ունեցել մոտ 800 երեխա։ Լուսինե Ավանեսյան, Աշոտ Գասպարյան, օր։ Մանկական նորալիք 2016-ի հայաստանյան պատվիրակ Արցախցի Միքայել Գրիգորյանը Միշան առաջին մրցութային օրն արժանացել է 87 միավորի։ Ժյուրիի 8 անդամներից 7-ը հայաստանի ներկայացուցիչի ելույթը գնահատել են առավելագույն 11 միավոր, իսկ 8-րդը 10 միավոր։ Միշան կատարել է իր փոքրիկ Ղարաբաղցին երգը։ Փոքրիկ Միշայի տրամադրությունը բարձր է եւ մարտական նանույն վստահությամբ այսօր մրցութային 3-րդ օրը ելույթ կունենա 4-րդ համարի ներքո եւ կկատարի Uptown Funk միջազգային հիթը։ Այսքանը դուք դիտում եք օր ծրագրի հիմնական թողարկումը, բարի գիշեր։ SBS կենցաղային քիմիայի եւ պարֆյումերիայի մեծածախ հրեֆտրի խոշոր կենտրոն նախկին RTS-ի տարածքում հանրահայտ ապրանքանիշերով հարստացված տեսականի մեծածախ վաճառք հայաստանյան ներկայացուցիչների գներով անվճար առաքում ԼՂՀ տարածքում աննախադեպ առաջարկ խանութներին եւ առևտրի կետերին ուշադրություն տեղում ապրանքների ընտրության եւ գործարքի ձևակերպման դեպքում պատվիրատուին սպասում է հաճելիան կնկալ SBS ձեր օջախի լավագույն ընկեր Հանրապետության տարածքում կդիտվի փոքր անբավարարություն առանց տեղումների եղանակ, վարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հարավային քամի։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը 19-ից 24, ցերեկը 33-ից 38 աստիճան տաքություն։